Եվ այստեղ այս սերը, աստվածային սերը, որ ամենից առավել է, պիտի նկատել, որ հենց սրա ամենագերագույն դրսևորումն է, որ Աստված իսկապես այնքան սիրեց, մեզանից շատ ավելի առավել, որ մեր կործանումը չցանկացավ եւ փորձեց եւ ցանկացավ մեզ փրկել եւ կատարեց դա իր միջոցով Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հայկանի որ դու հիշեցիր մեր հայ ծնողներին, ես կուզեի հետաքրքիր մի մեր ծնողների համար մի բան ասել, որ Աստված երբ 10 պատվիրանները Մովսեսի միջոցով տվեց, որպեսզի իբրև օրենք գործածեն հրեա ժողովրդի համար, այնտեղ 5-7 պատվիրանը գրված էր պատվիր, որդ եւ մորդ։ Հետաքրքիր է, որ Աստված ծնողներին պատվեր չտվեց։ Այդ պատվերը ուղղված էր զավակներին։ Ինչու՞։ Որտեւ գիտեր, որ ծնողները իրենց զավակներին, ինչպես ինքը սիրեց իր միածին որդուն ուղարկեց, սիրեց մարդկանց եւ չուզեց իրենց կործանումը, նույնն էլ որևէ հայ ծնող կամ որևէ ծնող չի կարող իր զավակի վատը ուզել, չի կարող չսիրել։ Եվ դրա համար Աստված հատուկ գիտեր, որ զավակները երախտամոռ են, ցավ պատճառող են, հարգող չեն երբեմն, բոլոր ինչի վերաբերում անշուշտ ես չեմ կարող բոլորին այս ճանակի մեջ դնել, ընդհանուր առմամբ եմ ասում, դրա համար Աստված հատուկ այդ պատվերը դրեց, պատվիր զավակներին ասեց հորդ և մորդ, որովհետև նրանք երկրի վրա երկրորդ ծնողներն են, ինչպես գերագույն ծնող Աստված է, երկրի վրա ամենաարժեքավոր գանձերը մեր ծնողներն են։ Ուրեմն համաձայնությունը նրանում է, որ Աստված իբրև գերագույն ծնող, սիրելով մեր մարդկանց, ուղարկեց իր միակ որդուն, որպեսզի խաչվի, զոհվի, որ մենք փրկվենք։ Ճիշտ է, ձեր խոսակցությունը, ձեր օրինակ միտքը շարունակելու համար ասեմ, որ իսկապես 5-7 պատվիրանը մարդկային փոխհարաբերություններին, երբ որ արդեն պատվիրանները սկսեցին, հարգիրք օրնում օրնով սկսեցին պատվելով, և սա շատ կարևոր շեշտվել են արդեն հայրերի կողմից, բայց նաև թյուր կարծիք չլինի, թե զուտ միայն երեխաներին պատվեր եղավ և ասենք զավակ ծնողներին տվյալ դեպքում իրենց երեխաների հանդեպ պատվեր չեղավ։ Հստակ իմաստության գրքերը, առակած գիրքը և Սիրակի իմաստության 3-րդ համարում հստակորեն ամբողջ մի շարք պատվեր է գալիս ծնողներին արդեն, թե ինչպես իրենք պիտի վերաբերվեն զավակներին, և շատ հստակ Սիրակի իմաստության մեջ ասում են, որ հայրը երեխայի տվյալ դեպքում անհատի փաստորեն փառքն է, և մայրը կարող է լինել երեխայի ամոթը, և դրա համար խորհուրդ է տրվում, թե հորը, թե մորը քրիստոնեական փաստորեն Աստծուն մտերիմ լինել, որովհետև եթե նրանք հեռացան, նրանք անառակություն գործեցին, այդ նույն անառակությունը զավակների վրա պիտի գա։ Այսինքն փոխադարձ է, բայց շատ իսկապես մարդկային փոխհարաբերության մեջ, պատվիրանների մեջ առաջինը շեշտվեց հարգանքը դեպի մեծերը, դեպի ծնողները։ Խրատեր ծնողներին, բայց պատվեր չէ, պատվերը զավակներին տրվեց, որպեսզի իրենք իբրև պատվեր իրենց հոգու խորքում խղճին հակառակ չգնան և սիրեն ու հարգեն իրենց ծնողներին։ Թողնենք սա, ուրեմն պարզ ժողովրդին ասացինք, ուրեմն հստակ էր, որ Քրիստոս ծնվեց, ուղարկվեց Աստծո կողմից մեկ նպատակով, իբրև մարդ, կատարյալ մարդ, ունենալու այն դժվարությունները, չարչարանքները, նեղությունները, որոնք բոլոր մարդիկ ունեին այդ ժամանակվա։ Եվ նա, որպես գիտենք, ավետարանից, որ շատ կատարյալ կերպով իր պարտականությունը, ասում են Աստծո կողմից տրված, հրաշալի կերպով կատարեց, և կարողացավ մարդուն դուրս հանել այն ցեղի մեջ ընկած վիճակից և դառնալ իրապես Աստված և մարդ քանդված կամուրջը, որը մենք քիչ առաջ ասացինք, որ կամուրջը քանդվեց 5 հետագային սկսած և նորով դարձավ, փաստորեն Քրիստոս դարձավ նոր աթամ, 5 աթամով մեղքը մտավ աշխարհ, նոր աթամով զողողությամբ խաչի վրա իր մահով և հարությամբ ուրեմն դուրս եկավ մարդու միջից մեղքը։ Այո, դուրս եկավ, և այստեղ երկու շատ բառերով է բնորոշվում իհարկե այս պահը փրկագործության, բայց երկու բառ կուզենամ շեշտել։ Նախ Քրիստոսի արյամբ մաքրված լինելու գաղափարը, այսինքն զոհի գաղափարը, որ արդեն Եբրայեցիս 9:14 համարում են շեշտվում, և այստեղ հետաքրքիր, այսինքն կարող ենք մենք համեմատություն անելով ասել, որ պատարակը, որ ինքնին արդեն զոհ է նշանակում, նույն հենց այդ փրկագործության խորհուրդը իր մեջ ունի, որ ամեն կիրակի մենք եկեղեցիները հայաստանյաց առաքելական կատարում են, և շատ կարևոր խորհուրդ է։ Մյուս կարևորագույն հանգամանքը, որ շատ շեշտվեց, փրկագործությունը կատարվեց խաչելությամբ և բացի խաչելությունից, խաչելությունից հետո նաև հարությամբ։ Սրա համար է, որ մի քիչ երևի անդրադառնանք նաև խաչելության կարևորության վրա, ասելով, որ խաչելությունը ինքնին արդեն լրումն էր փրկագործության, և խաչ ինքը դարձավ փրկության գործիք, ոչ թե մահվան, որ ասենք շատ անգամներ մենք լսում ենք որոշ վարդապետությունների մեջ, ուզում են, որ մեր ժողովրդի մեջ թյուր կարծիք չլինի, խաչը փրկության
գործիքն է ամբողջ քրիստոնեական մեր 2000 տարվա պատմության ընթացքում ոչ միայն մեր ընդհանրական քրիստոնեության մեջ հրաշալի կերպով փաստաբանվել, խոսվել է այդ մասին, եւ այդ մասին ես կուզենամ նույնիսկ հենց ավետարանական մեջբերում ներանեմ, առաջի Պետրոս 2:24, տեսեք ինչ է ասում. Նա որ մեր մեղքերը իր մարմնով բարձրացրեց խաչապայտի, որպիսի մենք զերծ լինելով մեղքից ապրենք արդարության համար. Այսինքն խաչապայտի վրա մեր մեղքերը բարձրացրեց, որպիսի մենք զերծ լինենք մեղքից. Փրկության կարևորագույն համարներից մեկն է, որը խաչով եղավ, եւ սրա համար էլ նշան հաղթության կոչվեց խաչը. Եվ եթե ուշադրություն են դարձրել մեր հավատացյալները, շատ հաճախ ես մարդկանց ասում եմ, որ մեր հայրաքելական եկեղեցու խաչը ծաղկած խաչ է, եւ այդ ծաղկած խաչը հենց ինքնին խորհրդանշում է Քրիստոսի թափած արյունով, այդ խաչը, որ փայտ էր եւ իրենից ոչինչ կենթանություն չուներ, կենթանություն ստացավ եւ ծաղկեց, խորհրդանշաբար ցույց տալով Քրիստոսի կենթանարար արյան արժեքը, եւ վստահ եմ, որ հայրերն են խոսել այս մասին։ Քրիստոնական հայրերը մանավանդ Իրենյոսը, Ալեքսանդրիան, Ասվածաբաններ, Օգոստինոս եւ այլ եկեղեցական հայրեր այս մասին խոսել են։ Կարելի մի օրինակ վերել Իրենյոս հայրապետից, հետաքրքիր մի մեջբերում ունի այստեղ խաչի վերաբերյալ, որ խաչը դարձավ փրկության գործիք, որտեղ առաջ խաչը մահապարտների գործիք էր, այսինքն դրանով ավազակներին էին խաչում, որոնք մարդ էին սպանել կամ ավազակություն էին արել, ինչպես Քրիստոսի խաչի ժամանակ երկու ավազակ էլ կողքերը խաչեցին, Քրիստոսին երբ մտավես նրանց հավասար մեկը խաչեցին, այդ ժամանակ մահապարտների գործիք էր անցնում, ուրեմն խաչի փայտովը Աստծո խոսքը հայտնվեց բոլորին, իր ձերքերը այնտեղ տարածվեցին համախմբելու համար բոլոր մարդկանց, երկու ձերքեր երկարեցին, որովհետև երկու ժողովուրդներ կային տարածված ամբողջ երկրի վրա, կենտրոնում միակ մի գլուխ կար, որովհետև միակ մի Աստված կար բոլորից վեր, բոլորի մեջտեղում եւ բոլորի մեջ։ Շատ հրաշալի բառեր են ուղղակի ձեզ լրացնելու համար, քանի որ ժողովուրդը շատ հաճախ չգիտի, Իրենյոս, որ ասեցիք, տվյալ հայրապետը ապրել երկրորդից երրորդ դարերում, եւ սա ինքնին արդեն մեծագույն փաստ է, թե առաջի քրիստոնեական, ասենք, հայրերը եւ մտածողները ինչքան մեծ նշանակություն են տվել խաչին։ Սա մեր ժամանակակից չի, սա ասում եմ երկրորդից երրորդ դարերի մեծագույն հայրերից մեկն է, եւ թող ժողովուրդը իսկապես այս ամենը իր մեջ մտածի, խորհելով հասկանա այդ պարզ ճշմարտությունը, թեկուզ հենց մեր շարականներին նայելով, որ իսկապես խաչը այդ հաղթության գործիքն է, եւ չի կարելի խաչին ուրիշ ավելի վատ եւ շատ ավելի, չգիտեմ ինչպես ասեմ, անտեղի պատճառաբաններ բերելով նվաստացնել։ Եվ վերջի բանը, որ կուզենամ, խոսեցինք արդեն, հաշտության գաղափարն է, եւ այս հաշտության գաղափարը հիմա այսպես կուզենամ ասել, նույն Հռոմեացի 5:10-ում այսպես է ասում Պողոս Առաքելը, որովհետեւ եթե մենք թշնամի էինք, հաշտվեցինք Աստծո հետ նրա որդու մահվամբ, որչապ եւս առավել, երբ արդեն հաշտված ենք, փրկված պիտի լինենք նրա կյանքով, Հռոմեացի 5:10։ Շատ կարեւոր համարներից մեկը։ Եթե մեկը ասում է ես փրկված եմ, ու ագի ասում է փրկված եմ, ես աբաշխարել եմ, փրկված եմ, արդյոք աբաշխարելով փրկություն կա։ Ամեն օր մեղքը գործում ենք, ամեն վարկյան մեղքը գործում ենք, մի անգամ աբաշխարելով փրկություն չի գա մարդուն, մարդը ամեն օր մեղքը գործում, ամեն պահի, ամեն վարկյան, ուրեմն ամեն վարկի մեկ պետք է թողություն խնդրենք, որպեսզի փրկության արժանանանք, այսինքն մեղքերի թողություն ստանանք։ Շատ կարևոր հարց արձարծեցիք, մանավանդ այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեր հայազգի զավակները շատ հաճախ կարող են այդ մտքին անդրադառնալ, թե ես փրկված եմ, որովհետև որոշ ավետարանական համարներ են մեջբերվում ասելու համար, երբ որ ես Քրիստոսին հավատացի, ընդունեցի, ուրեմն փրկվեցի, բայց իրականում ուղղափառ եկեղեցիները երբևիցե այդ գաղափարը չեն ունեցել, եւ մենք միշտ շեշտում ենք, որ դու չես կարող քո փրկությունը ապահովագրել, գիտեք, այդպես չի կարող լինել, դու քո փրկությունը ձեռք ես բերում քո կյանքի ամբողջ ընթացքում, Քրիստոս այդ ճանապարհը քեզ ուղենշեց, փրկության ձեռքը մեկնեց եւ քեզ այո բարձացրեց դեպի իր մոտ, սակայն այդ ճանապարհը դու ինչպես պիտի անցնես, արդեն քեզ է տրված, եւ դրա համար է, որ այստեղ ես շատ կարեւոր համարներ բերել եմ եւ ուզում եմ նշել, հենց Մատթեոս 10:22-ը Քրիստոսի խոսքերն են, շատ կարեւոր, որ ասում է, ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի փրկվի, այսինքն միջև վերջ համբերողներն են փրկվողները ամբողջ այս աշխարհային թողուբոյից անցնելով, չմոռանանք նույն Քրիստոսին, որ մարդկային ամբողջ այս փորձություններով անցավ եւ դրանից հետո մեզ փրկությունը շնորհեց, չի կարելի միանգամից մեկ պահի ընթացքում ասել ես փրկված եմ։ Հիմա հետաքրքիր մի այս խոսքին Գարեգին առաջին երջանկայի շատակ կաթողիկոսը
Շատ գեղեցիկ բացատրություն ունի, փրկված եմ բացատրության մասին, թե փրկված եմ ասելով ինչպես պիտի հասկանան, ինչպես կարող ես փրկվել։ Օրինակ փրկված եմ բացատրությունը ասում եմ, որին հաջող հանդիպում ենք մասնավորաբար այս օրերին, սխալ է։ Եթե հասկացվի պարզապես մարդու կողմից զգացված եւ ապրված մի վիճակ։ Մի տեսակ Աստծո գործին սահման դնելը նշանակում այս, ինչ որ հակասական է եւ անհասկանալի, այսինքն փրկված եմ ասելով։ Փորձում ենք փրկվել, ձգտում ենք դեպի փրկությունը, բայց Աստված է փրկության ընթացքի կատարողը, լրացնողն ու տեսագողը։ Փրկված են բացատրությունը հակառակ իր այս սխալ հասկացողության կարող է ունենալ ճիշտ նշանակություն, եթե երբեք հասկացի իբրև հնարավորություն միայն տրված մեզ Քրիստոսով։ Քրիստոս փրկեց մեզ, այսինքն հնարավորությունը տվեց մեզ փրկության իր կյանքով ու խոսքի ճանապարհով եւ ինչպես տեսանք իր խաչելությամբ եւ հարությամբ։ Մարդուն մնում է իր սեփական կյանքում այդ հնարավորությունը իրականացնել գործնականապես եւ ընդհացք տալ դրան։ Շատ հրաշալի բառեր են, բայց նաեւ Պողոս առաքյալի այս խոսքերը, որ լինելով հեթանոսած մեծագույն առաքյալը, այսպես ասեց. «Ոչ թե արդեն հասել եմ նպատակին, տվյալ դեպքում փրկության նավիրեբուրում, կամ արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, որ հասնեմ դրան, որի համար էլ բռնված եմ Հիսուս Քրիստոսից»։ Սա ուրեմն Ֆիլիպեցիս 3:12։ Այսինքն ինքը Պողոս առաքյալ, լինելով հեթանոսած առաքյալ, այսքան հսկայական գործ տանելով քրիստոնեական աշխարհում, ինքը իրեն փրկված չի համարում եւ չի ասում, թե ես հասել եմ, այլ ասում է, ես հետամուտ եմ, որ հասնեմ, որովհետեւ կարևոր բառեր փրկված եմ Հիսուս Քրիստոս, բռնված եմ, ներեգություն, բռնված եմ Հիսուս Քրիստոսից, այսինքն այդ ճանապարհը քայլում եմ։ Սրանից եզրակացություն եմ ուզում անել, որ յուրաքանչյուր անհատ այդ փրկության ճանապարհը, որ իր առջև տեսնում է, թող այդ ճանապարհով քայլի եւ հույս ու հավատ ունենա, ինչպես որ մեր հայրերն են ասում, որ Աստված իրեն պիտի փրկի։ Եւ մեկ այլ շատ կարեւոր համար եմ ուզում շեշտել, որ միայն Քրիստոսով է փրկությունը։ Այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ ուղղություններ կան կրոնական, որոնք որ յուրաքանչյուր մարդ կարծես ինքն իրեն մարդուն փրկություն է ուզում տալ, յուրաքանչյուր կրոն, այդպես չէ։ Քրիստոնեությունը յուրահատուկ կրոն է, որովհետեւ Քրիստոս ինքը շեշտեց, որ միայն իրենով է փրկությունը։ Երկու կարևորագույն համարներ ունեմ, սրանք շատ կարևոր են մեզ համար եւ ուզում եմ սրանք շեշտել։ Կարևորը Հովանոս Ավետարանիչ 14:6, թե ինչպես ասես Քրիստոս. «Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով»։ Հստակ, պարզ, կոնկրետ։ Ոչ ոք չի գա հոր մոտ, այսինքն Աստծո չեն գնա, եթե ոչ Քրիստոսով։ Մեկ ուրիշ համար Գործքի 4:12, եւ ուրիշ մեկի միջոցով փրկություն չկա, որովհետեւ երկնքի տակ չկա մարդկանց տրված այլ անուն, որով կարելի լինի, որ մենք փրկվենք։ Միայն Քրիստոսն է այդ անունը։ Եվ շատ հաճախ նույնիսկ քրիստոնեական որոշ քարոզիչներ հերոստատեսությամբ տեսնում եմ, Տերեր վստահեմ դուք եք տեսնում, այդ գաղափարը փորձում են հերքել ասելով, որ Աստված մեծ է, Աստված բոլորին փրկություն կտա։ Չէ՞ որ արդեն դա հակասում է քրիստոնեությանը։ Քրիստոս միակ եւ միակ Աստծո որդին է, ուրիշ որդիներ չկան, մեկն է Քրիստոս, ծնունդով։ Դրա համար Միածին է կոչվում եւ Քրիստոսով է ճանապարհը լուծվում։ Այլապես ուրիշ ոչ մեկով չի կարող լինել փրկություն։ Եվ շատ հաճախ ուզում եմ հիշել նաեւ Պետրոս առաքյալի խոսքը երկրորդ թղթում, երբ որ ասեց. «Այն մարդիկ, որոնք որ Քրիստոսին ճանաչեցին, սակայն հետագայում եւ մաքրվեցին», ասում է, «սակայն հետագայում կեղտոտվեցին, նորից աշխարհային այդ կյանքի մեջ մտան», կամ նույնիսկ այլ է եզրակացնել, եթե հեռացան այո քրիստոնեությունից, նման են նրանց, նման են այն խոզերին, իր բարերն են, որոնք որ մաքրվելուց հետո նորից ընկնում են ցեխը։ Ուրեմն եզրակացնենք Տերը, որ չլինենք այդ խոզերը, որ մաքրվելուց հետո Պետրոս առաքյալի բարերով նորից ցեխը չընկնենք։ Խորհուրդ կտանք, որ մեր ժողովուրդը ավետարանի մեջ կարդա նաև Մատթեոսի ավետարանից 14-րդ գլուխը, 22-23 համարները, որտեղ Հիսուսի նավակի պատմությունը կա, երբ որ փոթորկվում է նավակը, Հիսուս ջրի վրայով քայլում է, եւ փրկեց, այո, ձեռքը Պետրոս առաքյալին ձեռքը մեկնում է, որպեսզի Հիսուս վելուց դուրս գա, եւ ասում է, ինչու եք վախենում, որովհետեւ ես եմ, այսինքն սրտապնդվեցեք, քաջալրվեցեք, ձեր ժողովուրդ ում մեջ որ Հիսուս կա, թող միշտ պինդ մնա հավատքի մեջ զորավոր, որովհետեւ Քրիստոս է մեզ յուրաքանչյուրիս փրկողը։ Նույնիսկ ալեկոծ ծովի մեջ էլ, երբ որ Քրիստոսի անունն տանք, Քրիստոս իրեն փրկության պետք է արժանացնի։